անվիվիր, բազմաբադգե աստուծմե քեզի դրված ներուժը, 7-րդ գլուխ, մեծ բազմաբադգում, հաճախ Աստված պիտի օգտագործե հիասթափությունն ու թշկողությունը որպես խթանիչ կամ սկզբնական բազմաբադգման կամ բազմաբադգման հաջորդ փուլին համար։ Մենք կտեսնենք օրինակը այս մասին Աբրահամի կյանքին մեջ։ Աստված հայտնվեցավ անոր, երբ ան 75 տարեկան էր եւ դեսիլքով խոսեցավ անոր հետ։ Մի վախնար Աբրամ, որովհետեւ ես կպաշտպանեմ քեզի եւ քու վարձատրությունը մեծ պիտի ըլլա։ Ծննդոց 15:1 New Living թարգմանութենեն։ Ուսումնասիրենք այս խոսքը, ամենակարող Աստված ստեղծած է այս աշխարհը եւ այն բոլորովին կպատկանի անոր իր ահռելի բաշարներով։ Անմշտապես եղած է եւ անոր քոյությունը երբեք չավարտիր։ Ոչ մեկ էակ կրնա նույնիսկ աննշան գերբով համեմատվիլ անոր մեծության հետ, այնպես չէ որ անկյանք ունի, ան ինքն է կյանքը։ Ամբողջ մնայուն գիտելիքը, իմաստությունը, քանցերը եւ հաճույքները անոր մեջ են։ Ոչ մեկ արժեքավոր բան անոր մեջ դուրս։ Եվ այս զարմանալի էակը կհայտնե, որ ինքը պիտի պաշտպանե Աբրամին եւ մեծ վարձատրություն պիտի տա անոր։ Եկեք խոսենք եւ պաշտպանության եւ մեծ վարձատրության մասին։ Սկսենք պաշտպանութենեն։ Պատկերացուցեք, որ Միացյալ Նահանգներու նախագահը հատկացներ երկրի բոլոր զինված ուժերը ցեզի պաշտպանելու համար։ Բոլոր զորավարները կդեղեկացնեն իրենց ենթակաս բաներուն, որ դուք քերակա անց եք եւ անհրաժեշտ է անել ամեն ինչ ձեր անվտանգությունը ապահովելու համար։ Անհրաժեշտության բարակային անոնք ձեր շուրջը պիտի դեղագային բոլոր զինվորներուն իրենց զարգացած զինադեսակներու ամբողջ բազմազանությամբ։ Ասիգա գրեթե աներևակայելի է, բայց եթե նման բան տեղի ունենար, համոզված եմ, որ դուք շատ ապահով եւ անվտանգ պիտի զգայիք ցեզի։ Բայց ասիգա կնսեմանա այն բանին համեմատ, որ ամենակարող Աստված կսե ես պիտի պաշտպանեմ քեզի։ Իսկ մեծ վարձատրությունը, եթե ձեր դրացին ասեր ես մեծ վարձատրություն պիտի դամ քեզի, անոր խոսքերը շատ բարի եւ արադափուխ գլային, սակայն հնարավոր է, որ ան շատ բան չունենար ցեզի դալու համար։ Եթե Միացյալ Նահանգներու ամենահարուստ մարդը նույնը ասեր, դուք շատ ավելի կոգեշնչվեիք։ Բայց այս երկու տարբերակն ալ չի նկարագրեր այն ինչ որ գրված է հոս։ Ան, որուն կպատկանի ամեն ինչ այս մոլորակին վրա եւ դիեզերքին մեջ վարձատրություն կառաջարկե ցեզի։ Անկեղծ ըլլալու համար այս խոստումին անսահմանությունը դժվար է պատկերացնել։ Սակայն մենք դակավին բոլորովին չենք ներկայացուցած այս խոսքը։ Մյուս աներևակայելի իրողությունը այն է, որ Արարիչը ավետափեր չուղարկեց, ան ինքը եկավ։ Ամենակարող Աստված տվավ այս աներևակայելի խոստումները երես առ երես։ Կպատկերացնեք ադոր վեհությունը, ինչպես մենք կարծականք էինք ադոր։ Միթե փարերը կրնային արտահայտել այն ոգևորությունը, ուրախությունը, երջանկությունը եւ երկյուղածությունը, որ յուրաքանչյուրս կսկար։ Բայց Աբրամի արձագանքը նույնիսկ մոտ չէր այդ զգացումներուն։ Ան այնքան ալ ոգեշնչված չէր, իրականության մեջ ան հիասթափված էր։ Բայց Աբրամը պատասխանեց. «Ով քերիշխան Տեր, ինչ օգուտ ինձի ու բոլոր օրհնություններեն, եթե ես նույնիսկ մեկ որդի չունիմ»։ Ծննդոց 15:2։ Դուք զգացիք թշկողությունը անոր պատասխանին մեջ։ Զարմանալի է, բայց հնարավոր է, որ Աբրամի խանդավառության բագասը իրականության մեջ թրական երևույթ էր։ Ինչ պիտի ըլլար, եթե Աբրամը ասեր. «Զարմանալի է, պետք է դոնել ասիգա»։ Արդյոք այս պատմությունը ուրիշ ձևով կավարտեր։ Կարելի է հարցնել ավելի թիփուկ հարցում. Աստված կհայտնվեր Աբրամին, եթե անոր արձագանքը այդպես ըլլար։ Չեմ կարծեր եւ թույլ տվեք բացատրել իմ պատասխանը։ Բահմը ցկենք Աբրամի պատմությունը, որբեսի բարձապանեմ, թե ինչ նկատի ունիմ։ Շատ տարիներ հետո, երբ իսրայելցիները գտափարեին անաբադին մեջ, անոնց թշկողությունը կփխեր անձնական անհարմարավետութենեն եւ ցավոք այն զրկեց անոնց իրենց գոչումեն։ Այնուամենայնիվ Բողոս Արաքյալը ներկայացուց իր աստվածահաճո վերաբերմունքը քրելով. Ես սորված եմ, թե ինչպես քո ըլլալ, ինչ ալ որ ունենամ։ Ես գիտեմ, թե ինչպես ապրիլ գրեթե ոչինչով եւ ամեն ինչով։ Ես սորված եմ ամեն իրավիճակի մեջ ապրելու գաղտնիքը, թե լեցուն ստամոքսով, թե թադարկ, արադությամբ ալ, սակավությամբ ալ,
Փիլիպպեցիս 4:11 եւ 12 New Living թարգմանութենեն։ Եվ Բողոսի եւ Աբրամի մեջ Աստված կդավ մարդոց, որոնք պատրաստ էին նեղություններ գրելու եւ մտածելու ոչ միայն իրենց մասին։ Անոնց դժգոհությունը չէր փխեր անձնական ցկդումներեն, այլ ավելի շատ գետրոնացած էր այլ մարդոց վրա։ Հիշեցեք հետևյալ սկզբունքը. եթե դժգոհության պատճառը իմ անձնական գարիքն է, այն հաճելի չէ Աստուծո։ Սակայն եթե դժգոհության պատճառը այլ մարդոց գարիքները եւ Աստուծո թագավորությունը կառուցելն է, այն հաճելի է Աստուծո։ Աբրամի հիասթափությունը այսպիսին էր, եւ ինչպես Աստված վարվեցավ անոր հետ։ Աստված լայնցուց անոր դեսիլքը, անցույց տվավ անոր երկնքի աստղերը եւ ծովապի ավազը, խոստանալով, որ անոր վարձատրությունը պիտի աստեր ավելի շատ մարդոց վրա, քան ինքը գրնար հաշվել։ Աբրամի վերաբերմունքը թրթեց Աստուծո հայտարարելու. «Եվ ես իմ ու քու մեջտեղը իմ ուխտը պիտի տնեմ եւ քեզի խիստ շատ կշատացնեմ»։ Ծննդոց 17:2։ Ինչ պիտի ըլլար, եթե Աբրամը կոհլար այն բանով, որ իր կյանքը զարմանալիորեն օրնված էր։ Արդյոք 75 տարեկան հասակին ան պիտի ունենար թեկուզ մեկ պատճառ հավատալու, որ երեխա պիտի ունենար։ Անոր դժգոհությունը դարձավ խթանիչ բազմապատկման համար։ Ես սորված եմ, որ դժգոհությունը պետք չէ անդեսել։ Այն ցածկահարթակ է դեպի ավելի մեծ արդյունավետություն։ Լավոտիգեի եկեղեցին զուրկ էր այս հատկանիշեն։ Հիսուսը խստորեն հանդիմանեց անոնց իրենց վերաբերմունքին համար, որ հետևյալն էր. «Ես ոչ մեկ բանի կարոտ եմ»։ Հայտնություն 3:17։ Անոնք չէին հիասթափվեր, երբ մարդիկ չէին ընդուներ ավետարանը, քանի որ անոնք եսակետրոն էին եւ հարմարավետ կյանք կվարեին իրենց արադության մեջ։ Որպես արդյունք անոնք չէին ցկտեր բազմապատկման։ Այսպիսի քայթակղության հետ փախած էր Ստենը։ Ես նույնպես ժամանակ առ ժամանակ կպայքարիմ ադոր հետ եւ ստիպված կլամ հերացնելու ադիգա ինձմե։ Իրականության մեջ գրեթե բոլորս կամ շատերս կպայքարենք ադոր հետ։ Որքան ավելի կծառայեմ Աստուծո, այնքան ավելի կհասկնամ, որ ճշմարիտ հավատացյալի իրական բդուղներեն մեկը այլ մարդոց կյանքին մեջ Աստուծո արքայությունը բերելու խոր ցկդումն է։ Մեր փրկության բահուն մենք կփոխվենք դառնալով բոլորովին այլ անձնավորություն։ Վերածնունդ ճաշակելով մարդոց ծառայելու ուշքին ցկդում կունենանք։ Հիսուսը կբնթե. «Հակված եղեք ծառայության համար եւ վար բահեցեք ձեր լամպերը»։ Ղուկաս 12:35։ Այս բադվերը մեր դիրոճմեն ցույց կուտա այն դիրքորոշումը, որ հավատացյալները պետք է պահպանեն՝ ծառայություն եւ ծառայելու ցկդում։ Ես օգտագործեցի պահպանել բառը, քանի որ այն արդեն մեր նոր բնության մասն է։ Հաճախ այն կանդեսվի, քանի որ մենք կվախնանք կորձերով փրկվելու մեջ ինալե ի հագատրություն այն բանին, որ փրկությունը ծրիապար դրվող բարգև է։ Այնուամենայնիվ, ծառայելը բոլորովին կապ չունի կորձերով փրկվելուն հետ։ Այն մեր հոգիին հատուկ ցանկությունն է։ Ինչու մենք կանդեսենք եւ կճնշենք մեր նոր կյանքի այս լուրջ բնակավարը։ Հնարավոր է, որ քրիստոնեությունը վերաիմաստավորելու ժամանակակից ցկդումը ավելի սպառողական կդարձնե մեր հավատքը եւ ադորմով մենք կխրախուսենք ձուլությունը, որ հատուկ է մարդու անգում ապրած բնության։ Ինչու Հիսուսն ասավ. «Հակված եղեք ծառայության համար»։ Ինչու անկհամեմատե հագուստը ծառայության հետ։ Հայտնություն գիրքը գոհնե մեզի պատասխանելու այս հարցումին։ Եկեք ուրախանանք եւ ցնծանք եւ եկեք բադիվ տանք անոր, որովհետեւ ժամանակը եկած է քարնուկի հարսանեկան խնջույքին համար եւ անոր հարսը պատրաստած է ինքզինքը։ Անոր դրված է նրբակույն մաքուր սպիտակ փեհեզ հագնելու համար, որովհետեւ նուրբ փեհեզը կխորհրդանշե Աստուծո սուրբ ժողովրդի բարի գործերը։ Հայտնություն 19:7-8 New Living թարգմանութենեն։ Առաջինը մենք կտեսնենք, որ ոչ թե Աստված պատրաստած է հարսը, այլ հարսը պատրաստած է ինքզինքը։ Երկրորդը այն է, թե ինչպես ան պատրաստած է ինքզինքը։ Յուրաքանչյուր հարս երկար ժամանակ կհատկացնե ընտրելու համար իր հարսանեկան սկեստը։ Ադիգա անոր կորձերու ցուցակի ամենակարևոր գեդերեն մեկն է այդ նշանավոր օրվան համար։ Մեր արևմուտքի մշակույթին մեջ հարսը բավական ժամանակ կանցնե իր սկեստը փնտրելու եւ ցերկ ցկելու համար։
Աստուծո թագավորության մեջ մենք որպես Քրիստոսի հարս բավական ժամանակ կդրամատրենք մեր հանդերձը պատրաստելուն։ Մեր հանդերձը նուրբ փեհեզն է, որ համաձայն վերոնշյալ աստվածաշնչյան հատվածին մեր ծառայությունն է Աստուծո թագավորությունը կառուցելու համար։ Կնշանակե ծառայելը մեր հոգևոր DNA-ի մեջ է։ Հիսուս կսե. «Ինչպես իմ հայրը ինձի ուղարկեց, ես ալ ցեզի կուղարկեմ» Հովհաննես 20:21։ Ան եկավ ծառայելու համար Մարգոս 10:45, եւ մեր առաքելությունը նույնն է։ Ան նույնպես կպատասխանե այն հարցումին, թե ինչու կարևոր է ծառայելը։ Իմ գերագուրը ան է, որ ինձի ուղարկողին կամքը ընեմ եւ անոր գործը կատարեմ։ Հովհաննես 4:34։ Մեր մարմինը երկար չի թիմանար առանց գերագուրի։ Նմանապես հավատացյալը, որ կծառայե Աստուծո թագավորությունը կառուցելու համար, երկար չի թիմանար առանց գերագուրի եւ ի վերջո կնահանջե։ Եվ Հիսուսը կշարունակե խոսիլ այս մասին Ղուկաս 12-րդ գլուխին մեջ։ Ասիկա է պատճառը, որ այս անգում ապրած աշխարհի ուժերը գնեն ամեն ինչ, որբեսի մենք հարմարավետ եւ ինքնակող կյանք վարենք, փոխարենը ընդունենք այն թշկողությունը, որ կառաջնորդե բազմապատկման։ Սիրելի ունկնդիր, մի անդեսեք այն թշկողությունը, որ կբարձրանա ձեր ներսը ձեր ներկա աստեցության մագարտագին պատճառով։ Ամենեն հաճախ Աստված այդ գերբով կփորփոքե ձեր հավատքը, որբեսի հավատաք աստվածային բազմապատկման։ Իմ թշկողությունը։ Այն բանեն հետո, երբ Սատանայի խայծը գիրքը սկսավ տարածվել ոչ միայն Միացյալ Նահանգներու, այլև այլ երկիրներու մեջ, դուք կրնաք մտածել, որ ես քոհացա։ Սակայն ադիկա տեղի չունեցավ, ես սկսա պայքարիլ թշկողության հետ այլ մագարտակի վրա։ Այժմ ես կքարոզեի շատ ավելի մեծ եկեղեցիներու եւ համաժողովներու մեջ, բայց իմ հիասթափությունը կփխեր այն փաստեն, որ ես չէի կրնար փոխանցել մարդոց իմ ամբողջական ուղերձը մեկ ծառայության ընթացքին։ Ես կդրամատրեմ գրեթե 400 ժամ մեկ գիրք գրելու համար, եւ այդ ընթացքին Սուրբ Հոգին այնքան բան կհայտնե ինձի։ Այս ճշմարտությունները կհայտնվին այն մարդոց, որոնց Աստված կսիրե անոնց զորացնելու, ազատություն տալու եւ իրեն մոտեցնելու համար։ Գրեթե բոլոր եկեղեցիներուն եւ համաժողովներուն մեջ խոսքի համար հատկացված ժամանակը 35-45 վայրկյան է։ Այնպես որ քարոզելով Սատանայի խայծը գիրքի մասին, ես կրնայի ներկայացնել մեկ լավագույն բարակային 1.5 գլուխի նյութ։ Կնշանակե այդ ուղերձի 90%-ը չեր հասներ մարդոց, եթե անոնք չքնեին եւ չգարթային գիրքը, իսկ ադիգա պիտի ըներ միայն ներկաներուն մոտավորապես 1/5-ը։ Այդ հիասթափութենեն թրթված այդ գիրքի հրատարակումեն 4 կամ 5 տարի հետո խաղապար մծնավ։ Ինչու չստեղծել դասընթացք այդ գիրքին հիման վրա։ Ես կրնայի 20-30 վայրկյան տևողությամբ ուսումնական տեսանյութեր ցայնակրել եւ անդրադառնալ յուրաքանչյուր գլուխի առանցքային ճշմարտություններուն, եւ մարդիկ թե փոքր խումբերու, թե անհատապես կրնային ամբողջությամբ յուրացնել այդ ուղերձը ոչ միայն ընթերցելով այն, այլև դիտելով եւ լսելով։ Ադիգա ալ ավելի արդյունավետ եւ հասանելի կդարձներ այդ ուղերձը։ Մենք կրնայինք ստեղծել քննարկման հարցումներ անհատներու եւ փոքր խումբերու համար, ինչ որ հնարավորություն պիտի դար Սուրբ Հոգին խորաբես հբելու մարդոց եւ ավելի գիրառելի դարձնելու այդ ուղերձը յուրաքանչյուրին համար։ Ես քննարկեցի ադիգա մեր խումբին հետ։ Մեր խումբի անդամներեն մեկը առաջարկեց փնտրել որևէ գրթական ընկերություն, որ կստեղծեր սերտողության ցերնարկ կամ աշխատանքային գիրք, ինչպես նաև ցերնարկ փոքր խումբեր վարողներու համար, որոնք պիտի ամբողջացնեին այդ 12 տեսանյութերը։ Այդ դասընթացքը կրնար օգտագործվել տարբեր պայմաններու մեջ։ Մենք կդանք այդպիսի նյութեր պատրաստող քերազանց ընկերությունը, որ կկատարեր այդ աշխատանքը ավելի քան 2500 հաճախորդներու համար, որոնց կարգին էր Միացյալ Նահանգներու խոշորագույն ընկերություններեն քանի մհադը։ Հատկապես սկիզբեն մենք խնդրեցինք հետևյալը. ոչ մեկ թերացում աշխատանքի մեջ, ոչ մեկ փոխսիջում որակի հարցի մեջ, նաև խիստ նորարարական մոտեցում։ Մեր նպատակն է դարիներով առջև երթալ ներկա չափանիշներեն եւ ոճով եւ մեթոդներով։
Որպես կողմնակի նշում, ես արտոնություն ունեցած եմ աստվածաշնչյան ուսումնասիրություն անցնելու մեր Ամերիկայի նախագահներեն մեկուն աշխատակազմին համար։ Մտնելով սպիտակ տուն արևմտյան թևեն, ես ամենուր գերազանցություն կտեսնեի։ Այդ օրը մտածեցի, այս ամենը կներկայացնե Միացյալ Նահանգներու նախագահին։ Մենք Messenger International-ի մեջ կներկայացնենք դիեզերքի տագավորին։ Թեև մեր ծառայությունը շեշտադրած է գերազանցությունը հատկապես սկիզբեն, այդ փորձառութենեն հետո մենք ավելի վճռականորեն դրամատրվեցանք երբեք փոխսիջման չեր տալ որակի հարցին մեջ եւ ոչ մեկ թերացում ունենալ մեր գործին մեջ։ Հազիվ որ մեր ամբողջական դասընթացը պատրաստ եղավ, մեր խումբի անդամներեն երկուքի բարդականությունները վերափաշխվեցան։ Անոնք սկսան լրիվ թրույքով հերախոսազանգեր կատարել, որ դակավին առաջնորդներու հետ կապ հաստատելու լավագույն միջոցներ վաղ 2000-ականներուն։ Անոնց հանձնարարված էր կապ հաստատել յուրաքանչյուր եկեղեցվո հետ, ուր մենք հյուրընկալված էինք վերջին 10 տարվան ընթացքին եւ տեղեկացնել առաջնորդներուն մեր դասընթացքի մասին։ Մեր սրտի ցանկությունն էր գենալ հովիվներու կողքին եւ օգնել աշակերտելու իրենց եկեղեցվո անդամներուն վերջավորության զորացնելով տեղական եկեղեցին։ Այդ ժամանակ նման դասընթացքները այդքան շատ չէին, այդ խաղապարը դակավին տարածված չէր։ Մենք այնքան ուրախացանք, երբ եկեղեցիներու առաջնորդները հավանություն տվին մեր խաղապարին։ Անոնց արձագանքը աներևակայելի էր։ Գարդ ժամանակ հետո եկեղեցիները սկսան քրել մեզի, որ իրենց հաջողելիությունը գավելնա թե փոքր խումբերու մեջ, թե գլխավոր հավաքույթներու ընթացքին։ Սկիզբը մենք կմտածեինք, որ միան 100-ն բագաս անդամներ ունեցող եկեղեցիները կօգտագործեին այդ դասընթացքը իրենց ծառայություններու ժամանակ։ Այնուամենայնիվ, նույնիսկ քանի մի եկեղեցիներ, որոնց անդամներու թիվը կհասներ քանի հազարի, կօգտագործեին մեր տեսանյութերը իրենց գիրագնորյա ծառայություններուն ժամանակ։ Եվ անոնք նույնպես գաճեին։ Առաջնորդները կգրեին մեզի, որ իրենց եկեղեցիներու անդամները կխնդրեին ցույց չտալ հաջորդ տասը, քանի որ շաբաթավերջին դոներ եւ անոնք դունը պիտի չլային եւ ներկա պիտի չգտնվեին ծառայության։ Մեզի կգրեին եկեղեցիներ, որոնք կրկնապատկված էին եւ նույնիսկ եռապատկված։ Հովիվները կպատմեին իրենց հովիվ ընկերներուն, թե ինչ տեղի կունենար իրենց եկեղեցիներուն եւ փոքր խումբերուն մեջ։ Եվ արդեն հովիվները կհերացայնեին մեզի, ցանկալով ցերկ ցկել մեր դասընթացքը։ Քանի մտարվան ընթացքին մեզի միացան հազարավոր եկեղեցիներ, ավելի քան 20,000 եկեղեցի Միացյալ Նահանգներու եւ ավելի քան 1000 եկեղեցի Ավստրալիո մեջ։ Մեր եկեղեցական հարաբերություններու բաժինը մեծավ, հասնելով 7 լրիվ թրույքով աշխատող խումբի անդամի։ Մեր գրասենյակը շարունակ վկայություններ կստանար փոխված կյանքերու, ընտանիքներու եւ եկեղեցիներու մասին։ Հաջորդ քանի մտարիներու ընթացքին մենք պատրաստեցինք դասընթացքներ յուրաքանչյուր քիրքի համար, որ մեր ծառայությունը թողարկած էր։ 12 տարվան ընթացքին մենք արդեն ունեինք ավելի քան 10 տարբեր դասընթացքներ, որոնք կօգտագործվեին եկեղեցիներու մեջ ամբողջ Միացյալ Նահանգներու եւ Ավստրալիո տարածքին։ Այս բազմապատկումը ուներ գողմը, որ մենք չէինք նախատեսած, բայց որուն մասին իմացանք հետագային։ Անտիվ անհատներ, որոնք երբեք չէին գնաց իմ քիրքերեն մեկը եւ չէին լսած իմ քարոզները, այժմ կստանային այդ ուղերձները։ Անոնք կգտնվեին այն եկեղեցիներու կամ փոքր խումբերու մեջ, որոնց առաջնորդները որոշած էին դասավանդել անոնց մեր նյութերով։ Թուն հավատարիմ եղար։ Անշուշտ մենք լեցված էինք գոհությամբ։ Վաճառված քիրքերու քանակը կհասներ միլիոններու, իսկ դասընթացքներունը 100,000-ներու։ Բայց ես տակավին կպայքարեի թշկողության հետ։ Ես գիտեի, այդ ուղերձները Քրիստոսի մարմինի համար էին։ Թեև ադոնք արդեն իսկ մեծ բդուղ կբերեին, թերևս գային բազմաթիվ հավատացյալներ, որոնց անհրաժեշտ էին ադոնց մեջ գտնվող ճշմարտությունները։ Ես կխնդրեի Աստուծո արտոնել ինձի, որ ավելի շատ քիրքեր նվիրեի, քան մենք կվաճառեինք։ Ես գիտեի, որ գային հովիվներ, առաջնորդներ եւ հավատացյալներ աշխարհի տարածքին, որոնք չունեին դրամ եւ նույնիսկ հնարավորություն, որբեսի քիրքեր քնեին։ Գային միլիոնավոր ընդհատակյա եկեղեցիներ, որոնց երկիրներուն մեջ քրիստոնեական քիրքերու վաճառքը արգելված էր։
Գային բազմաթիվ հավատացյալներ այլ երկիրներու մեջ, որոնք չունեին միջոցներ քիրքեր ներմուծելու համար։ Ինչպես մենք կրնայինք օգնել անոնց։ Ես գիտեի, թե որքան մեծ էր այդ գարիքը, սակայն գտվեր այդ հովիվներուն եւ առաջնորդներուն հետ գապ հաստատելը անհնար էր։ Այնուամենայնիվ, մենք պետք է ինչ-որ բան մցերնարգեինք։ Մենք սկսանք արձագանքել այն գարիքներուն, որոնց կհանդիպեինք։ Մենք ասինք մեր միջազգային դնորենին, որ եթե ըլլային առաջնորդներ զարգացող երկիրներեն կամ այն երկիրներեն, ուր քրիստոնյաները հալածանքներու գենթարգվին, որոնք քիրքեր գուզեին մեզմե, մենք գուղարգեինք անոնց անհրաժեշտ ամեն ինչ որպես նվեր, կամ կգազմագերբեինք դբակրությունը անոնց երկիրին մեջ եւ կվճարեինք ադոր համար։ Իմ հիասթափությունը գավելնար, քանի որ մենք միայն աննշան աշխատանք կկատարեինք նվիրելով դարեգան 10-20 հազար քիրք։ Այդ թիվը նման էր թույլի մեջ եղած գաթիլի, այն աշակերտական նյութերու քանակին համեմատ, որուն գարիքը գար, սակայն մենք կշարունակեինք ընել ադիգա ամեն տարի օգտագործելով մեզի ընձեռվող հնարավորությունները։ Ադորմե հետո եկավ 2010 թվականի ուշագրավ օրը, 31 մայիսը։ Լիզան անկլյա էր, անհրավիրված էր ծառայելու կանանց համաժողովիմը։ Ես նոր գոլֆի խաղամիջոցը ավարտած էի։ Վերցուցի Աստվածաշունչս եւ իջա մեր նգուղը, քանի որ Թանյելի քիրքը կարդալու մղում զգացի։ Երբ կգարտայի երկրորդ գլուխը, հանկարծ Աստուծո հոգին լեցուց մեր նգուղը եւ ես լսեցի այս խոսքերը իմ սրդին մեջ. Որդիս, տուն հավատարիմ եղար անկլիախոս աշխարհին մեջ, այժմ ես կցանկամ, որ հասցնես քու ուղերձները աշխարհի տարածքին գտնվող յուրաքանչյուր հովիվի եւ առաջնորդի։ Աստուծո ներկայությունը մնաց քանի վայրկյան։ Երկյուղած եւ զարմացած ես անշարժ մնացի հոն, մինչեւ որ այն վերցվեցավ։ Այդ օրը հասկացա, որ փոփոխություն տեղի ունեցած էր։ Մենք այլևս ուղագի պիտի չօգտագործեինք մեզի ընձեռվող հնարավորությունները։ Այժմ մենք աստվածային հանձնարարական ունեինք։ Մենք նպատակաուղղված պիտի փնտրեինք հովիվներ եւ առաջնորդներ, որոնք գարիքի մեջ էին, անկախ անոնց ազգութենեն, լեզուեն եւ ֆինանսական կարողութենեն։ Սուրբ Հոգիին հետ այդ հանդիպման ընթացքին ագնարու էր այն, որ անօգտագործեց հավատարիմ փարը։ Այդ ժամանակ ես չէի կապակցեր հավատարիմ փարը բազմապատկման հետ։ Այս ճշմարտությունը դակավին չէր հայտնված ինձի։ Եթե ինձի հարցնեին, թե որն էր հավատարիմ փարի աստվածաշնչյան սահմանումը, բազմապատկում փարը ոչ մեկ բարակային գլար իմ պատասխանին մեջ։ Այն ինչ որ Սուրբ Հոգին ըսավ ինձի մեր տան նգուղը, բացավ իմ սիրտը այս ճշմարտության համար։ Ես գիտեի, որ լսած էի Աստուծմե, բայց դակավին կվիճարկեի, թե ինչպես մեր ծառայությունը կրնար նման վիթխարի առաջադրանք կատարել։ Մենք ունեինք Վաղեմի ընկերմը, Ռոբ Բիրկբեքը, որ կաշխատեր հայտնի ավետարանիչի խոշոր միջազգային ծառայության մեջ։ Ռոբը այդ ծառայության ավագ դնորենն էր եւ անոր բարդականություններու գարքին էր դբակրել եւ դարաձել այդ ավետարանիչի քիրքերը։ Այնպես որ Ռոբը մեծ գաբեր ուներ հրադարագիչներու եւ հովիվներու հետ աշխարհի գրեթե յուրաքանչյուր երկիրի մեջ։ Վերջերս Ռոբը գործընծուցած էր իր աշխատանքը, քանի որ այդ ավետարանիչը թոշակի կացած էր։ Լիզան եւ ես առաջարկեցինք Ռոբին եւ անոր գնոջը Վանեսային միանալու մեր խումբին, քանի որ մեր ծառայության միջազգային դնորենը հերացած էր աշխատանքեն։ Մեզ մե ոչ ոք կպատկերացներ այդ համակորձակցության հետագա աստեցությունը։ 2011 թվականի հունվարն էր։ Ռոբը եւ Վանեսան ներկա էին մեր ծառայության բաժիններու ղեկավարներուն ժողովին մեր խորհրդակցություններու սենյակը։ Այդ ժողովի ընթացքին ես հարցուեցի. Քանի քիրք մենք նվիրած ենք օդար երկրա հովիվներուն եւ առաջնորդներուն անցյալ տարի։ Մեր խումբի անդամներեն մեկը նայեցավ դարեվերջի զեկույցին եւ պատասխանեց. 35,000 քիրք։ Ան մտածեց, որ կոհացնող արձագանք պիտի ստանար, բայց կատարվեցավ ճիշտ հակառակը, իմ հիասթափությունը բորտկաց։ Որքան աննշան թիվ։ Եվ հանկարծ իմ փերանեն թրավ հետևյալը. Այս տարի մենք պիտի նվիրենք 250,000 քիրք զարգացող երկիրներու մեջ ապրող եւ հալածանք գրող հովիվներուն եւ առաջնորդներուն։ Ամբողջ սենյակը քար լրություն դիրեց։ Հետակային Լիզան ըսավ ինձի, որ այդ պահուն անցկացած էր իր ստամոքսեն վեր բարձրացող գերագուրի համը, անչափազանց զվարթամիտ է եւ գադագասեր։
Մեր գլխավոր գործառնական դնորենը, որ մեր ավակ որդին է, առաջինն էր, որ խոսեցավ։ Հայրիկ, ըսավ Էդիսոնը, թուն համոզված ես, որ գուզես այդքան շատ գիրք նվիրել։ Այո, մենք գնենք ադիգա, համոզվածությամբ պատասխանեցի։ Ան շարունակեց հարցումներ հարցնել ինձի հաջորդ 20 վայրկյաններու ընթացքին։ Մենք կխոսեինք անոնց ներկայությամբ, որոնք լուր էին։ Ան շատ հարգալից էր, բայց անդադար գբնթեր, որ իմ հրահանգը չափազանց ծանր էր։ Վերջապես ան վհադած ըսավ. Ես բարձաբես չեմ ցանկար անիրադեսական նպատակ դալ մեր խումբին։ Ես այլևս չէի պատրաստվեր հանդուրժելու ադիգա եւ փրունցքով հարվածեցի սեղանին ու խստորեն հայտարարեցի. Ես ըսի մենք այս տարի 250,000 գիրք պիտի բաժնենք։ Սենյակը լրություն դիրեց։ Շուտով ժողովը ավարտեցավ եւ բոլորս հեռացանք անախորժ սկացումով։ Հաջորդ առավոտյան, երբ առանցին էինք, որդիս ըսավ. Ես տհաճություն զգացի այն պատճառով, թե ինչպես դու խոսեցար հետս։ Մենք արդեն հանդարտած էինք եւ գցանկայինք հաշտվել։ Որդիս, դու գիտես, որ ես կսիրեմ մեր խումբի ներդրումը կորձին մեջ, պատասխանեցի։ Սովորաբար ես կգշրաթադեմ յուրաքանչյուրի առաջարկները մինչև վերջնական որոշում կայացնելը, սակայն երեք ամեն ինչ ուրիշ էր։ Ես չհարցուցի ցեզի կգարձեք մենք պետք է նվիրենք 250,000 գիրք, կամ ցեր գարձիկով քանի գիրք պետք է նվիրենք հաջորդ տարի։ Ես դեղեկացուցի ցեզի, որ մենք պիտի ընենք ադիգա, բայց դու 20 վայրկյան շարունակ վիճեցար հետս։ Ան ընդունեց ադիգա եւ համաձայնեցավ հետս, բայց եւս բան մը խնդրեց ինձ մե այս անգամ խաղաղ գերբով։ Հայրիկ, գրնաս աղոթել ասոր համար 24 ժամ։ Եթե ադորմե հետո տուն դագավին համոզված լաս, որ մենք պետք է ընենք ադիգա, մեր խումբը պիտի կործատրե բոլոր չանքերը ադիգա գդարելու համար։ Այո, ես պիտի ընեմ ադիգա, պատասխանեցի։ Անգեղծ ըլլալու համար ես շատ չաղոթեցի ադոր համար։ Կարճ աղոթ կրի իմ խոստումը բահելու համար, բայց նգուղին մեջ ունեցած իմ հանդիպումեն հետո արդեն գիտեի, որ մենք պետք է ընենք ադիգա։ Թերևս հարցնեք, դուք գսկակ անհանգստություն։ Կրնակ չկասկածիլ, ես քրեթե գսարսափեի։ Ես արիտ չէի դար ինձի շարունակ մտածելու, թե ուրգե պիտի քային ֆինանսները։ Եթե արիտ դայի ադոր, շուրով պիտի համաձայնեի որդիիս հետ եւ պիտի հասցնեի գիրքերու թիվը ավելի ողջամիտ թիվի։ 1/4 միլիոն գիրքը անկարելի նպատակ կտվեր, բայց ես վճռած էի հետևել այն հրահանգին, որ ստացած էի։ Ես գիտեի, որ կամ մենք պիտի ստանայինք ստեղծարար ռազմավարություն, կամ հրաշքով մատակարարում պիտի քար։ Ուրգե իմանայի, որ երկուքն ալ դեղի պիտի ունենար։ 3 շաբաթ հետո բանտոկ մնեի Ֆլորիդայի մեջ եւ նոր գիրք կգրեի։ Մեր խումբը գիտե, որ կարելի չէ հերացայնել ինձի առավոտյան ժամերուն, քանի որ այդ ժամանակ ես կգրեմ։ Ինձի համար ադիգա լավագույն ժամանակն է, երբ կգարենամ գետրոնանալ։ Իմ փչիչային հերախոսը հնչեց, եւ ես տեսա, որ զանգը մեր գրասենյակեն է։ Պատասխանեցի, քանի որ գիտեի, որ պետք է ինչ-որ հրադապ կամ կարևոր բան տեղի ունեցած լար։ Ես զգացի, որ գրասենյակը ուրախության մթնոլորտ էր։ Նույն մարդիկ, որոնք կմասնակցեին այդ լարված արիրեսողական հանդիպումին 3 շաբաթ առաջ, այն սենյակն էին, ուրգե ես հերացային ստացա, եւ գարձես կուրախանային եւ գծիծաղեին ինչ-որ բանի մը պատճառով։ Էդիսոնը ըսավ. Հայրիկ, մենք պաշտոնապես չէինք հայտարարած մեր ֆինանսական գործընկերներուն, որ կպատրաստվենք 250,000 գիրք դարաձելու։ Մեր խումբի անդամներեն մեկը գզրուցեր իր ծանոթներեն մեկուն հետ, եւ երբ այդ մարդը գիտցավ մեր ծրագիրին մասին, խոստացավ $300,000 նվիրաբերել այս նախագիծին։ Մինչ այդ ամենամեծ նվիրատվությունը, որ մեր ծառայությունը ստացած էր, $50,000 եղած էր։ Ես նույնպես միացա անոնց ուրախության։ Բազմաթիվ փերգրալից եւ հիացական մեկնաբանություններեն հետո բոլորին ըսի. Հիմա դուք կհասկնաք, թե ինչու ես այդքան հաստատակամ էի 3 շաբաթ առաջվան այդ հանդիպումին։ Որդիս ծիծաղեցավ եւ արագորեն պատասխանեց. Հայրիկ, եթե դու ըսես մեզի, որ մենք պիտի դարաձենք 1 միլիոն գիրք, ես անվարան կմիանամ քեզի։ Մյուսները ի սրտե համաձայնեցան։ Երբեք չեմ մոռնար այդ առավոտը։ Ես վարդերի հերախոսը եւ այլևս չգրցակրել։ Ես միայն գրնայի արջև յետև քալել իմ բանտոկի սենյակը ըսելով. Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։
Ամբողջ այդ ընթացքին արցունքները կհոսեին աչքերես։ Իմ սրդին մեջ ես միայն կտեսնեի հոգևոր քաղց ունեցող հովիվներու եւ առաջնորդներու, որոնք կստանային իրենց համար շատ անհրաժեշտ աշակերտական նյութեր։ Ես այնքան շնորհակալ եմ, որ Էդիսոնը անգերց գտնվեցավ եւ սկսավ հարցումներ հարցնել ինձի։ Ես ուրախ եմ, որ ան չբահեց իր մտքերը, այլ արտահայտեց այն զգացումները, որոնք շատերը այդ սենյակին մեջ կբաժնեկցեին։ Հավանաբար անոնք գլսեին իրենց իսկ մտահոգությունները Էդիսոնի հարցումներուն մեջ եւ բոլոր այդ մտքերուն անհրաժեշտ էր ընդդիմանալ։ Այդ պատմությունը թրթեց մեզ երես փախելու մեզի հագարագող վախերուն, եւ եթե մենք լսեինք ադոնց, հավանաբար կփոխեինք մեր ընթացքը եւ կմնայինք մեր հնարավորություններու սահմաններուն մեջ։ Մեր դեսիլքը կմարեր եւ մենք այդքան մեծ արադացերը նվիրատվություն չէինք ստանար։ Թերևս կնվիրեինք 50,000 գիրք կամ այդպես էլ կմնայինք անորոշ վիճակի մեջ։ Մենք նպատակ դրինք, Սուրբ Հոգին լսեց այն եւ հբեցավ այդ մարդու սրդին այդ արդասովոր նվիրատվությունը կատարելու համար։ Մեր խումբը բարձրացավ հավատքի նոր մագարթակ։ Այդ տարի Աստուծո շնորհքով մենք կրցանք նվիրել 271,700 գիրք 48 երկիրներու մեջ գտնվող հովիվներուն եւ առաջնորդներուն։ Այդ երկիրներու գարքին էին Իրանը, Իրաքը, Սուրիան, Լիբանանը, Ուզբեկստանը, Ղազախստանը, Թուրքմենստանը, Խորվաթիան, Ալբանիան, Եգիպտոսը, Վիետնամը, Մյանմարը, Կամբոդիան, Չինաստանը, Մոնգոլիան, Թուրքիան, անթիվ գարիքավոր ապրիգյան պետություններ եւ այլն։ Նախորդ դարիներու ընթացքին մենք կնվիրեինք տասնյակ հազարավոր գիրքեր, այժմ հասած ենք ավելի քան 1/4 միլիոնի։ Մեր ծառայության աստեցությունը աճեցավ ավելի քան 8 անգամ։ Փառք Աստուծո, ադիգա մեծ բազմապատկում է։ Ավելի մեծ թշկողություն։ Գրնակ արդյոք ըլլալ ավելին։ Մեր ծառայության խորհուրդի սենյակը սաստիկ փախում են 4 ամիս հետո 2011 թվականի մայիսին Ռոբը եւ ես կգտնվեինք Բեյրութ, Լիբանան, ուր կծառայեինք ամբողջ մերձավոր արևելքեն եկած հովիվներու եւ առաջնորդներու։ Հավաքույթներու ընդմիջումներեն մեկուն ընթացքին Ռոբը մոտեցավ ինձի խնդրանքով մը։ Հոս գա հովիվը իր բիլեն, Իրաքեն, որ գցանգա գար զրուցել քեզի հետ, գցանգաս հանդիպիլ անոր։ Անշուշտ, այո։ Ռոբը գազմագերբեց մեր հանդիպումը Բանթոգի նախասրահը։ Այդ հովիվը երիտասարդ էր, մոտավորապես 35 տարեկան, եւ անոր աչքերը գվարեին ավինով եւ երանթով։ Ես տեսա, որ ան լրջորեն դրամատրված էր Աստուծո թագավորությունը գառուցելու հարցին մեջ։ Ան հագած էր ծառայության համար, եւ անոր լամպը ուշքին լույս կուտար։ Ան եկած էր իր բիլեն մեկ պատճառով, ուսմունքեն եւ հավաքույթներեն զորություն ստանալու համար։ Ես անմիջապես կրնայի ասել, որ ան հարաճաթեմ եւ նորարար առաջնորդ էր, որ գիտակցեր գործվածներու համար հասկանալի եւ հասանելի ըլլալու կարեւորությունը։ Մեր զրույցը սկսավ որպես թեթև եւ հաճելի քննարկում, բայց ի վերջո այն վերածվեցավ լուրջ խոսակցության։ Ան ըսավ. «Հովիվ բիվիր, ես հոգևոր հայր կհամարեմ ցեզ, կգարտամ այն ամենը, ինչ որ դուք կգրեք։ Իմ քիրքերեն քիչերը թարգմանված էին անոր լեզվով, բայց ան անգլերեն գիտեր։ Ես նույնիսկ կօգտագործեմ իմ տրամադրային քարտը ներբեռնելու համար ծեր նյութերը Messenger International գայքեն։ Այդ բահուն ներսս ամեն ինչ կանգ առավ։ Անգերց ըլլալու համար չեմ հիշեր, թե ուրիշ ինչի մասին մենք խոսեցանք։ Իմ միտքը կգոչեր. ես գնայիմ հովիվիմը Իրաքեն, քայքայված եւ բادرազմեն դուժած երկրեմը, եւ ան ստիպված օգտագործած է իր տրամադրային քարտը, որբեսի նյութեր առնե մեր գայքեն։ Ես անհամբեր կսպասեի, որ մինակ մնայի դիրոջ հետ եւ ուղեի անոր այդ ծանր գարիքը։ Անոր հրաժեշտ դալեն հետո անմիջապես քացի իմ բանթոգի սենյակը եւ փագեցի թուրը։ Ես այնքան հուսալքված էի, որ բացականչեցի. Աստված, Թուն պիտի ցույց տաս ինձի, թե ինչպես հասցնենք այն ուղերձները, որոնք թուն վստահած ես մեզի ամբողջ աշխարհի դարածքին գտնվող հովիվներուն եւ առաջնորդներուն, որոնք ադոնց գարիք ունին։ Ինձի բոլորովին չեր մտահոգեր, թե ով կգտնվեր իմ գողքի սենյակը։ Ես պետք է ստանայի մարդավարություն երկինքեն, որբեսի հասկանայի, թե ինչպես կատարեի անոր հանձնարարականը հասցնել մեր նյութերը այդ առաջնորդներուն։
Ոչ շատ օրեր հետո այդ երանթուն աղոթքեն հետո մարդավարական խաղապար ծնավ, որ մեծավես պիտի բազմապատկեր մեր ծառայության աստեցությունը եւ պիտի դարձներ այն ավելի արդյունավետ առանց մեծ լրացուցիչ աշխատանքի կամ ծախսերու։ Ադիգա փայլուն միտքեր եւ գրնար ըլլալ միայն Աստուծո իմաստությունը։ Ադիգա այնքան բարձր, սակայն մենք չէինք մտածած այդ մասին։ Շարունակեցեք լսել։